Բարի երեկո, ես Անժելա Սարոյանն եմ եւ դուք դիտում եք ՄԱՄՊ-ն հայերեն։ Այսպիսով խորհրդարանում Եվրահանձնաժողովի ժողովի 12 կետերի կատարման շուրջ Շալվա Պապուաշվիլու եւ ընդդիմության միջև հանդիպումն ավարտված է, որին ընդդիմությունից մասնակցել են Գիրչի եւ քաղաքացիներ կուսակցությունները, ինչպես նաեւ հանրապետական կուսակցության նախագահ Խաթուն Ասամիձեն, սակայն իր օրակարգով։ Հանդիպման ավարտից հետո Վրաստանի առաջին ալիքին տված հարցազրույցում քաղաքացիներ կուսակցության առաջնորդներից Լևան Յոսելյանին հայտարարել է, որ հանդիպումը կառուցողական էր եւ որին պետք է մասնակցի յուրաքանչյուր կողմ։ Վրացական երազանքի կենտրոնական գրասենյակում կայացած ճեպազրույցի ժամանակ, որը վերաբերում էր Եվրամիության տրված 12 հանձնարարականերին, կուսակցության նախագահ Իրակլի Կոբախիձեն հայտարարել է, որ դեկտեմբեր ամսին Եվրամիության կողմից Վրաստանին թեկնածու երկրի կարգավիճակ շնորհելուց ոչ ուշ քան մեկ ամիս անց Վրաստանի խորհրդարանը բոլոր 3 ընթերցումներով կընդունի սահմանադրական օրենքը, ըստ որի 2024 թվականին եւ հաջորդող խորհրդանական ընտրությունները կանցկացվեն ամբողջությամբ համամասնական ընտրակարգով եւ 2%-անոց ընտրաշեմով։ Իսկ մինչ այդ խորհրդարանի նախագահը հանդիպել է հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, զրույցը ևս վերաբերել է Եվրահանձնաժողովի 12 կետից բաղկացած հանձնարարականներին եւ դրանց իրականացման գործընթացներին։ Երրորդ հատվածն իր տեսլականներն է ներկայացրել Շալվա Պապուաշվիլուն։ Ընդարձակարգային հարցերի եւ կանոնակարգերի հանձնաժողովում քննարկվել է Եվրամիության հանձնարարականների իրականացմանը մասնակցելու հարցը։ Որոշային համապատասխան ուսումնասիրություն կատարել կապված նորմատիվ ակտերի կատարման վերահսկողության հետ։ Կձևավորվի աշխատանքային խումբ, որի կազմում կլինեն խորհրդարանական խմբակցություններ, քաղաքական խմբեր, հասարակական կազմակերպություններ եւ փորձագետներ։ Լավնորություն ունեմ, Մակֆոլն ասել է, որ Վրաստանի որոշ քաղաքացիների նկատմամբ պատժամիջոցների հարցը կքննարկվի առաջիկա պատժամիջոցների փաթեթում։ Առաջին հերթին ցանկանում եմ սփոփել Վրաստանի քաղաքացիներին։ Ինչ խոսք վրաց ժողովուրդը չի տուժի, խոսքը վերաբերում է Բիդինա Իվանիշուն եւ նրա մերձավոր շրջապատին։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի ռադայի ժողովրդի ծառախմբակցության ղեկավար Դավիթ Արախամյան։ Նրա խոսքով Վրաստանի Եվրամիության անդամակցելու պայմաններից մեկը ապա օլիգարխացումն է։ Հետևաբար օգնություն է անհրաժեշտ նվազեցնելու օլիգարխների ազդեցությունը վրացական քաղաքականության եւ վրացական պետականության վրա։ Դավիթ Արախամյանի հայտարարությունը կիսում է նաև վրացական ընդդիմության մի մասը։ Մենք կարևոր հայտարարություն լսեցինք ամերիկացի գործընկերներից, մասնավորապես Մայք Մակֆոլից, ով ասաց, որ Վրաստանում եւ Բելարուսում կոնկրետ անձնիկ քննարկվում են անձնական պատժամիջոցների համար, կապված պատերազմական պայմաններում Ռուսաստանին օգնելու առումով։ Այս մասին հայտարարել է ժամանակ եկուսակցության ղեկավար Էլենե Խոշտարյան, ըստ Խոշտարյայի ապա օլիգարխացման գործընթացի գործիքներից մեկը պետք է լինի միջազգային անձնական պատժամիջոցները։ Իսկ իշխող թիմի համար անհասկանալի է Բիդինա Իվանիշուի նկատմամբ անձնական պատժամիջոցներ կիրառելը։ Մեծամասնության ներկայացուցիչների փոխանցումը այն մեղադրանքները, որոնք հատկապես Ուկրաինայի կողմից հնչում են վերջին մի քանի ամիսների ընթացքում, անհիմն են։ Իսկ այժմ միջազգային լրահոսի համար մեկ թեմայի մասին Բորիս Ջոնսոնը Մեծ Բրիտանիայում քաղաքական ճգնաժամի ֆոնին հայտարարել է հրաժարականի մասին։ Նա նաև որոշել է լքել պահպանողական կուսակցության առաջնորդի պաշտոնը։ «Շատ տխուր է, թողնում եմ աշխարհի լավագույն աշխատանքը», ասել է Ջոնսոնը։ Նրա խոսքով պահպանողական կուսակցության նոր առաջնորդի եւ Բրիտանիայի վարչապետի ընտրության կարգը կորոշվի հաջորդ շաբաթ, մինչ այդ Ջոնսոնը կկատարի վարչապետի լիազորությունները։ Նա նաև խոստացել է, որ Բրիտանիայի կառավարությունն իր հրաժարականից հետո էլ կշարունակի աջակցել Ուկրաինային։ Հիշեցնենք, Ջոնսոնի հետ կապված սկանդալների ֆոնին օրերս նրա կաբինետի անդամներից ավելի քան 50-ը հրաժարական էր տվել։ Ջոնսոնի կառավարության անդամներից Քրիս Ֆիչերն մեղադրում են 2 տղամարդկանց նկատմամբ սեռական ոտնձգությունների մեջ։ Ջոնսոնը նրան բարձր պաշտոնի էր նշանակել, չնայած նման միջադեպեր նախկինում էլ էին եղել։ Ջոնսոնի շուրջ մի սկանդալներ կապված է լոկդաունի ժամանակ իր նստավայրում երեկույթների մասնակցելու հետ։ ԵՀԿ խորհրդանական վեհաժողովն ամենամյա նստաշրջանի ավարտին հրապարակել է հարչակագիր, որը Ռուսաստանի Դաշնությանը կոչի անում դադարեցնել Վրաստանի տարածքների Աբխազիայի եւ Ցխինվալի օկուպացիան եւ կառուցողական մասնակցություն ունենալ Ժնևի միջազգային բանակցությունները։ Հուլիսի 2-ից 6-ը Բիրմինգհեմում տեղի է ունեցել խորհրդանական վեհաժողովի տարեկան հաշվետվություն նստաշրջանը, որի ժամանակ նշվել է նաեւ, որ վշտալի է, որ Ռուսաստանի Դաշնության եւ Վրաստանի միջև 2008 թվականից վերլուծված չի հակամարտության հարցը եւ ընդգծվել Ռուսաստանի Դաշնության կողմից դրույթների լիարժեք իրականացման անհրաժեշտությունը։
Եվ այս թվարկման վերջում Ուկրաինայում ընթացող պատերազմի 134-րդ օրը երկրի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ երկրի հարավային մասում ինտերնետային հասանելիություն չկա։ Ռուսական ուժերը արգելափակել են բոլոր միջոցները եւ հետեւաբար բնակչությունը չի կարող իրական տեղեկատվություն ստանալ ընթացիկ իրադարձությունների ու Ուկրաինայի ներուժի մասին։ Նախագահը կոչ արել բոլորին, ովքեր այդ մարդկանց հետ ունեն հաղորդակցություն, փոխանցել ճիշտ տեղեկատվություն։ Ըստ Զելենսկո, ուկրաինական ուժերն առաջ են շարժվում մարտավարական մի քանի ուղություններով, այդ թվում Խերսոնի եւ Զապորոժիայի շրջանների ուղությամբ։ Այսօրվա գլխավոր թողարկումն այսպիսին էր։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, աշխարհին լավ խաղաղություն, միմյանց հետ կհանդիպենք արդեն վաղը։